Գիտես, Վրթո, դու ինձ միշտ մեղադրում էիր այն բանի համար, որ ես նախանձ եմ, դրա համար էլ անհաջողակ եմ։ Բայց արի ու տես, որ հենց ես ունեցա 1 միլիոն դոլար, դու դարձար ինձնից նախանձ և փորձեցիր այդ գումարը խաբեությամբ խլել ինձնից։ Մեծ փողերով կարելի է ստուգել, թե ինչպիսին է մարդը։ Օրինակ, պարզվեց, որ դու էլ կարող ես նախանձ լինել։ Բայց ես քեզ չեմ մեղադրում։ Այսքան ժամանակ դու կիսել ես ինձ հետ քո տունը, կիսել ես Արամիկիս հոգսը։ Եվ հիմա, երբ ճակատագիրը վերջ ի վերջո ժպտաց ինձ, ես ուզում եմ իմ հաջողությունը կիսել քեզ հետ։ Այս փողի կեսը քոնն է։ Վերցրու և անից կհասկանաս։ Կներես ինձ, Ադիկ, ինձ փող պետք չէ, դու ճիշտ ես, ես քեզ ուղղակի նախանձեցի։ Սաղ աշխարհ մի կողմ, ախպերը դու դու, ախպերը դու դու, դավայ դեմիդ պատերը շուռ դու, ախպերը դու դու, ախպերը դու դու, ախպերը դու դու, սաղ աշխարհ մի կողմ, ախպերը դու։